մարդիկ, ում համար ճշմարտությունն ընդունելը փրկվելու ու փրկելու միակ տարբերակն է։ Դու ստիպված ես ժամանակավոր ցավեցնել մշտական տառապանքից փրկելու համար։ Քեզ գուցե մեղադրեն, գուցե ասեն, որ չիմանալն ավելի լավ էր։ Անտեղյակության մեջ կյանքն ավելի հեշտ է, ավելի հարմար։ Բայց մարդ պիտի պատրաստ լինի կորցնելուն։ Պիտի իմանա, որ հանդիպումը բաժանումի սկիզբն է։ Ու հա դժվար է։ Դժվար չի սեր գտնելը։ Դժվար է պահել սերը։ Դժվար չի գտնել մարդ, ում համար պատրաստ ես ապրել։ Դժվար է գտնել մարդ, ում համար չես ափսոսի մեռնել։ Այնքան հեշտ ենք բաց թողնում, կորցնում։ Այնքան հեշտ ենք սովորում ինչ-որ մեկի բացակայությանը։ Այնքան հեշտ ենք հարմարվում մարդուն էլ երբեք չտեսնելու մտքին, առանց նկատելու, որ ամեն հեռացողի, ամեն կորստի ու ամեն բաց թողած հանդիպումի հետ մենք կորցնում ենք մեր մի մասը։ Ապրել աշխարհում իմանալով, որ ինչ որտեղ, ինչ որ մեկը մոռանում է քեզ։ Մոռանում է քիչ-քիչ, մաս-մաս, քեզ սպանելով իրա մեջ, սպանելով իրա սրտում, սպանելով իրա սիրտը քո հետ միասին։ Սիրտը, որի մեջ մի ամբողջ աշխարհ է տեղավորվում, բայց գրողը տանի ոնց ա, որ էս ամբողջ աշխարհում այդ սրտի համար մի փոքր տեղ չգտնվեց։ Բայց ես ուզում եմ ինձ հեշտ բաց թողնեն։ Ուզում եմ մոռանան հեշտ։ Ուզում եմ չցավեն մարդիկ, ում համար իմ սիրտը դեռ ապրում է։